Samo salutas nerku. Halleluja. Jelaneli ein Marte wort die rochis wachenume. Jemnera patwilank nerin shat havanume. Nera zavake zora vorke ni erdivera. Uvig neri zere kort nevi. Abrant je varostulcun ke li nera tana. Jemnera tarucune ke mera havitian. Havari mech luise cakum uvig neri hamar. Vogormaz gtas je vartare. Jelani ein Martin wort vogormaze je foche talis. Եվ իր բանը շինում է իրավունքով, որովհետև նա տեղից Հավիտյան չի շարժվի, հավիտենական հիշատակի համար կլինի արդարը, չար համբավիս չի վախենա, նրա սիրտը պատրաստ է, որ տիրոջը հուսա, նրա սիրտը հաստատված է և չի վախենա, մինչև որ նա իր ներիշների վրա, նա փռեց և աղքատներին տվեց, նրա արդարությունը կմնա Հավիտյան. Նրա եղջյուրը կբարձրանա փառքով, ամբարիշը կտեսնի և կբարկանա, իր ատամները կկրճտացնի և կհալվի, ամբարիշների ցանկությունը կկորչի, հալելույա, ամեն։